Փառք մեր Աստծուն, սիրելի եղբայրներ, քույրեր, Աստված թող ողորմություն անի, մենք կարողանանք իր առաջ մեր սրտերը սրտանց բացել, որպեսզի Տերը իր գործը անի։ Եթե չի ստացվում սրտանց բացել մեր սրտերը, Աստված կօգնի մեզ։ Սիրելի եղբայրներ, քույրեր, ես այս վերջերս Աստված ողորմություն ա արել, մի քիչ ավելի խորը ուշադրություն եմ սկսել դարձնել Աստծու ու իմ հարաբերություններին, որպեսզի եթե այնտեղ կա ինչ-որ Աստծուն անհաճելի բաներ, դրանք Աստված մաքրի, ես իմ սիրտս տրամադրեմ Աստծուն, որ Աստված իր ուզածի պես մեր հարաբերությունները կարգավորի, էլի, որ նես չլինի, որ իմ պատկերացրածով լինի իմ ու Աստծու հարաբերությունը, չէ որ Աստված ինձ սիրեց, ընտրեց, քաշեց դեպի իրան, Աստվածը ճիշտը նա է, որ Աստծու ուզածի պես լինի, սիրելի եղբայրներ, քույրեր։ Դրա համար ես ուզում եմ մի քանի խոսքեր Սուրբ գրքից եւ մի քանի օրինակների միջոցով փորձեմ միտքս փոխանցել ձեզ, սիրելի եղբայրներ, քույրեր։ Տեսեք, մի պատանի հարուստ պատանի մեկը մոտենալով ասավ. «Բարի վարդապետ, ինչ բարի գործ գործեմ, որպեսզի հավիտենական կյանքը ընդունեմ»։ Ստեղ երևում է երկու բան, սիրելի եղբայրներ, քույրեր, Հիսուսին մոտեցողը այդ հարուստ պատանին ասում է, որ բարի վարդապետ, ինչ գործ գործեմ, որպեսզի հավիտենական կյանքը ընդունեմ։ Ոնց որ նրա նպատակը նա է, որ հավիտենական կյանքը ընդունի։ Սա իր նպատակն էր։ Իսկ որն էր Հիսուսի մասին ունեցած իր կարծիքը, մոտեցումը, բարի վարդապետ, չէ՞։ Ինքը այդ հարցով դիմում է բարի վարդապետին։ Սիրելի եղբայրներ, քույրեր, մեր հարաբերությունները ունեն երկու կողմ, չէ՞։ Ասենք Աստծու կողմը եւ մեր կողմը։ Մենք ում մոտ ենք եկել այսօր, սիրելի եղբայրներ, քույրեր։ Եվ ինչ ենք ուզում։ Եվ հետաքրքիր է, թե Աստված ոնց սկսեց պատասխանել։ Այս բանի մեջ շատ օրհնյալ բաներ կա, Աստված ինչքան հնարավորություն տա, մենք կփորձենք հասկանալ։ Հիսուսը հենց առաջի խոսքից սկսեց իրան հետաքրքիր է ինչի մեջ բանանել է, խոսքը ասել է։ Անիկա ըսավ անոր. «Ինչու ինձ բարի կանվանես, մեկեն զատ բարի չկա, որ է Աստված, եթե կուզես հավիտենական կյանքը մտնել, պատվիրանները պահե»։ Սիրելի եղբայրներ, քույրեր, մենք տեսնում ենք ստեղ, որ եթե այս մարդը, որը որ Հիսուսին ասում էր բարի վարդապետ, ինքը տես լրիվ չէր հասկանում, որ ինքը Աստծու հետ գործ ունի։ Ինքը նես մտածում էր մարդա, մարգարե է, լավ, մեծ վարդապետ է եւ ասում էր բարի վարդապետ։ Այսինքն կարելի է, էլի, որ մարդը բարի լինի։ Բայց Հիսուսը միանգամից սկսեց հանդիմանությունով. «Ոչ մեկ չկա բարի, բացի Աստծուց», չէ՞։ Այսինքն ինչ էր սա նշանակում։ Ես մի հատ sense օրինակ բերեմ, որ པարզ լինի։ Տենց խոսք կա, չէ՞, մեր մեջ ասում է, այստեղ երկու կարգին մարդ է մնացել, իրար հետ խոսալու որ ասում են, մեկը դու, մեկն էլ դու կասես թե ով, որ ասի այն մյուսն էլ դու ես, չէ՞, ասենք։ Սա ինչ է նշանակում, եթե դու մարդու մեջ տեսնում ես բարի բան, իրան անվանում ես բարի, սա նշանակում է, որ դու քու նկատմամբ էլ ունես, չէ՞, այդ հավատը, որ դու էլ բարի կլինես կամ բարի ես։ Այսինքն երկնքի արքայությունը, երկնքի թագավորությունը մտնելու համար մարդը հավատք ունի իր մեջ, որ ինքը կարա բարի լինի, որ Աստված նայի իրան։ Ինքը ունի ինչ-որ արժեք, որ Աստված նայի իրան։ Սիրելի եղբայրներ, քույրեր, եւ ստեղից Հիսուսը խոսակցությունը հենց այդ կետից է սկսում։ Չէ՞ որ հարցը ուրիշ բանի մասին էր, այն բարի վարդապետ, էդի ոնց որ միջանկյալ մի հատ բարև բարլուսի նման բան էր, բայց Հիսուսը հենց այդտեղից սկսեց, չթողած որ շարունակի պատասխանի հարցը առանց այս կետում այդ հարցը լուծելու, չէ՞։ Այսինքն բարի մեկը չկա, նոր անցնենք առաջ, միայն Աստված։
Սիրելի եղբայրներ, քույրեր, մեր մեջ էլ էլի տես պետք է լինի։ Հիմա մենք ոնց որ եկել ենք, չէ, հավաքույթի։ Մեր նպատակը սխալ չի, չէ, երկնքի արքայությունը մտնել, հավիտենական կյանքը ընդունելն էր, չէ, այս աշակերտի այս պատանու ուզածը։ Բայց այդ կետից սկսվեց։ Դու իրան բարի մի անվանի, եթե Աստված, ապա այո, միայն Աստված է բարի, մարդու մեջ բարի բան չկա։ Եվ այսպես շարունակեց Հիսուսը ու ասեց, որ պատվիրանքները գիտես, պահի։ Սիրելի եղբայրներ, քույրեր, հələ այս զրույցի մեջ խնդրում եմ ուշադրություն դարձրեք, ինչ ասեց, ասավ ինչ բարի գործ գործեմ, որպեսզի հավիտենական կյանքը ընդունեմ։ Ինչ բարի գործ գործեմ, որ ընդունեմ, չէ՞։ Ոնց որ եկել է Հիսուսի մոտ, բայց հարցնում է այն ամենը, ինչը որ միայն իրանից է կախված, չէ՞։ Ես ինչ անեմ, որ ընդունեմ, չէ՞։ Տպավորություններ, թե մենակ Հիսուսի գործն այն է, որ ասենք ասի, այն ասես որ դռնով հելնեմ, ասի այն է ելքը, այնց կնա, բան կանես։ Մենակ ճամփա ցույց տվող, այլ կարելի էր մի հատ ցուցանակ դնել այդտեղ եւ ուրիշ բան պետք չէր, չէ՞ արդեն։ Հիմա տեսնում եք այս փոխ հարաբերությունները, սիրելի եղբայրներ, քույրեր, թե Աստծու եւ իրան դիմողի մեջ իրականում, չէ՞ որ ինքը եկել էր հասել Հիսուսի կողքը ու խոսում էր հետը, չէ՞։ Տեսեք, ինչքան մեծ անդունդ կա, չէ՞։ Մենք էլ կարող է եկել ենք այդ նույն հարցով, դիմում ենք, բայց մի հատ մեծ անդունդ կա, մեծ չճանաչողություն կա Աստծուն եւ ինքներս մեզ էլ, սիրելի եղբայրներ, քույրեր։ Սրա համար Հիսուսը շարունակեց, Հիսուսը գիտեր մարդու սրտի մեջը ինչ կա, չէ՞։ Եվ ինչ է ասում, հենց առաջինը է դա ասում, որ բարի մեկը չկա, եւ երկրորդը ասում է պատվիրանքները գիտես, չէ՞, պահի։ Եվ նա հարցնում է ինչ է պահեմ, ասում է սրանք շնություն, մի արա գողություն, մի արա սուտ վկայություն, մի արա քու հայրդ ու մայրդ պատվե եւ քու ընկերդ քու անձիդ պես սիրե։ Այս բոլոր բաները մարդ հարաբերությունների մասին էր, չէ՞։ Գողություն չանես, շնություն չանես, սուտ վկայություն չանես, գողություն, շնություն, սուտ վկայություն, դրանք սաղ մարդկանց մեջի եղած հարաբերությունների մասին էր, չէ՞ խոսքը, սիրելի եղբայրներ, քույրեր։ Քու հայրդ ու մայրդ պատվե եւ քու ընկերդ էլ քու անձիդ պես սիրի։ Հələ տեսեք ինչ է ասում։ Պատասխան տվեց նրան այդ պատանին եւ ասեց. «Ատոնք ամենքը մանկությունես ի վեր պահել եմ»։ Սուտ չէր խոսում։ «Ատոնք մանկությունես ի վեր պահել եմ, էլ ինչ բան կպակսի»։ Տեսեք, սիրելի եղբայրներ, քույրեր, էլ ինչ է ինձի պակասում։ Դրանք սաղ պահել եմ։ Սիրելի եղբայրներ, քույրեր, թվում է, որ ստեղ մի հատ խնդիր կար, համապատասխանել օրենքի տված նորմաներին, չէ՞։ Բայց այդ ամեն ինչը պահողը եկել է, չէ՞, ամեն դեպքում զգում է, որ այդ արդարության, մարդկային արդարության, մարդկանց նկատմամբ ճիշտ լինելը, սխալ չլինելը իրան չի բավարարում, ինքը դեռ իր մեջ կասկած ունի եւ դրա համար հարցնում է, ասում է, որ ինչ անեմ, էլ ինչ անեմ սրանից ենքում։ Եվ Հիսուսը պատասխանեց, ասում է, եթե կուզես կատարյալ լինել, գնա ունեցածը ծախի, տուր աղքատներին ու երկինքը գանձ պիտի ունենաս ու եկուր իմ ետևես։ Ուրեմն եթե ուզում ես կատարյալ լինել, ունեցածը ծախի տուր աղքատներին, երկնքում գանձ պիտի ունենաս ու արի իմ հետևից։ Պատանին էլ այս խոսքերը լսեց, տրտմած գնաց, վասնզի շատ ստացված կուներ։ Սիրելի եղբայրներ, քույրեր, հիմա տեսնում ենք ինչ եղավ։ Հենց որ Հիսուսը խոսած մի հատ բանի մասին, որը որ ոչ շոշափելի է, որը որ ինչ որ մի հատ բան է, աներևույթ բան է, ինքը չի տեսնում էտի, այն ինչը որ ունի, ինքը գիտի որ ունի, էտի որ ծախի, տա ասենք, ասում է աղքատներին, չէ, աղքատները հետաքրքիր է կարային հետո իրան փոխադարձ ինչ-որ հետ տային կամ ինչ-որ ավելի մի հատ մեծ լավություն անեին փոխարենը չէին կարա, չէ, աղքատին տվածը սոված մարդ է, կերավ գնաց պրծավ, չէ, ասենք,
Էլնդեից հույս չունես դու։ Ինչ հասա նշանակում, սիրելի եղբայրներ, քույրեր, դու ունես տվիր էդի գնալ, չէ՞ ոնց որ ջուրը լցնես ավազի մեջ։ Այնց էլ աղքատին ողորմություն անելը կորավ։ Այդ քո ամբողջ ունեցածը տվեցիր գնաց, բայց ասма քեզի երկնքում գանձ կդիզես։ Ու մեկ էլ ասма արի իմ հետևից։ Հիշում եք, որ Հիսուսն ասում էր, ես որ ասма կենթանիները բներ ունեն, աղվեսները բաներ ունեն, բայց որդին մարդը գլուխը դնելու տեղ չունի։ Հիմա անենց էս ինչ է նշանակում, սիրելի եղբայրներ, քույրեր, այն սաղ ինչ որ դու ունեիր, անենց անորոշ թող եւ ոչ մեկ քեզ հետ փոխարենը չի տա եւ երկնքում ինչ որ երկնքում գանձ կունենաս ու արի իմ հետևից։ Հիսուսն էլ ոչ թամամ տուն ու տեղ ուներ, սաղուրը բան չէ, սա ինչ է նշանակում, սիրելի եղբայրներ, քույրեր, սա նշանակում է մի հատ ուրիշ հարաբերություններ, չէ, որտեղ այդ մարդու սիրտը, հոգին, ամբողջ էությունը կապվի մի հոգու հետ, ում հետ, Հիսուսի հետ, չէ։ Արդեն են հարստություն, բան սաղ ցրելա, գնացելա, մնացել է մենակ ինքն ու Հիսուսը, գնում է Հիսուսի հետևից, բուր կեթա, չէ։ Ստեղ ինչն է մնում, սիրելի եղբայրներ, քույրեր, Հիսուսը մատը որտեղ դրեց։ Դրեց նրան, որ երբ որ դու մարդկային հարաբերությունների մեջ արդար էիր, օրենքը պահում էիր, չէ, ասենք, ոչ մեկին չէիր նեղացրել, գողություն չէ, սուտ վկայություն չէիր արել, սրանք այդ հարաբերությունը, եթե դու իմ հետ ուզում ես շտկես քո հարաբերությունները, ուրեմն այդ հարաբերությունների հիմքում պետք է լինի հավատք։ Բայց որտեղից է մարդուն այդ հավատքը։ Ինքը հավատքը շփոթել էր այդ օրենքները պահելու հետ։ Սիրելի եղբայրներ, քույրեր, այ հավատքա, չէ, ասма, հիմա էդի թող արի իմ հետևից։ Եթե հավատաս, որ սա բարի է, հավատաս, որ Աստված է քեզ կանչողը, դու Պետրոսի նման, Մաթեոսի նման է, որ բաներ, չէ, ծովն ու բանը, նավն ու ուրկանները թողեցին, հելան գնացին Հիսուսի հետևից, երբ որ կանչեց, չէ, երբ որ բան եղավ, Մաթեոսը այդ բաներ, չէ, մաքսավոր էր, չէ, հարկեր էր հավաքում, բան, նստած պատկերացրեք իր այդ գործն անում, մեկ էլ Հիսուսը կողով անցնելուց ասում արի իմ հետևից, առանց բացատրությունների, ինքը ինչ արեց, հելավ գնաց, չէ, հետևից, տես գրած է, ստեղ ինչը աշխատեց, սիրելի եղբայրներ, քույրեր, հավատքը ասողի նկատմամբ, ասողի խոսքի նկատմամբ, սիրելի եղբայրներ, քույրեր, բայց տեսնում ենք, որ տրտմած գնաց էս պատանին, թողեց գնաց այդ զրույցը փակվեց, սիրելի եղբայրներ, քույրեր։ Ինչի, ինչ չկար, հավատքը չկար։ Սիրելի եղբայրներ, քույրեր, հիմա տեսեք, այդ հավատքն է լնես մի հատ բան է, որ աներևույթի նկատմամբ, էլի չասեց, արի այս հարստությունդ այս բանկից հանի դիր այն մյուս տեղը, էլի չասեց, որ եթե դու արտեր ունես, արտերը ծախի, արի ոսկե արեսի ավելի շահավետ բան է։ Փոխարենը չառաջարկեց մի հատ ուրիշ բիզնես կամ եսի ինչ։ Փոխարենը առաջարկեց իմ հետևիցս արի։ Հələ հետաքրքիր է, սիրելի եղբայրներ, քույրեր, այդ մարդը ուր էր ուզում է հավիտենական կյանքը ժառանգեր։ Հավիտենական կյանքը ում հետ պետք է ինքը անցկացներ։ Հիսուսի հետ, չէ՞։ Հիմա տեսնում ենք, սիրելի եղբայրներ, քույրեր, իր ուշքը միտքը Հիսուսը չէր, Աստված չէր։ Հավիտենական կյանքը ինքը իր համար կյանք ուներ պատկերացրած։ Ինքը կյանք էր ուզում եւ ուզում էր այդ կյանքը հավիտյան լիներ, բայց սա դեռ կապ չուներ Հիսուսի հետ, սիրելի եղբայրներ, քույրեր։ Հիսուսը զրույցի էս ընթացքը այնպես արեց, որ գա կապվի իր հետ։ Իսկ հիմա տեսնենք, թե ինչ եղավ։ Աշակերտները ստեղ խառնվեցին իրար, հարցրին, էս ինչ պետք է լինի, չէ՞։ Այն ժամանակ Հիսուսն ասեց, ճշմարիտ եմ ասում ձեզ, թե հարուստը դժվար պիտի մտնի երկնքի թագավորությունը։ Դարձյալ ասում եմ ձեզ, ջուրին է, որ ուխտը ասեղի ծակով անցնի, քանց թե հարուստը Աստծո թագավորությունը մտնե։ Ստեղ տեսեք, աշակերտները երբ լսեցին, շատ զարմացան ու ասեցին, ուրեմն ով կրնա փրկվել։ Սիրելի եղբայրներ, քույրեր, աշակերտները հասկացան, որ այս խոսքը մենակ այդ հարուստ պատանուն չէր վերաբերվում։ Իրանք չասեցին, բայ էդի ոնց կփրկվի եւ իր նման մի քանի հարուստներ։ Խոսքը չուղղվեց հարուստներին, ասեց, ել ով կարա փրկվել։
Այսինքն ստեղ մի հատ այնց հարց է դրված, սիրելի եղբայրներ, քույրեր, որ մարդու խելքի բանը չի էսի։ Ոչ թե հարուստի խելքի բանը չի, այլ մարդու խելքի բանը չի։ Որովհետև մարդը ինքնին իր հույսերով հարուստ է, սիրելի եղբայրներ, քույրեր։ Ինքը իր հույսերին է ապավինել, ինքը չի ճանաչում իր Աստծուն, որպեսզի նրան վստահի, հավատա եւ նրա հետևից գնա, ուր որ կասի։ Մեր համար հավիտենական կյանքը մի հատ ինչ-որ պատկերացրած բան է, ոչ թե հենց ինքն է։ Սիրելի եղբայրներ, քույրեր, հələ որ այդ պատանին հասկանար, որ կյանքը, ամեն բան, ամեն արարչագործություն եւ ամեն հավիտենական բան հենց ինքը Տեր Աստվածն է, սիրելի եղբայրներ, քույրեր, հենց ինքը հավիտենական կյանքն է իր հետ խոսում, ինքը Աստված, այլևս ինքը իր հարցադրումը ոնց կաներ, չէր ասի ինչ անեմ, որ սենց լինի, որ հետո նենց լինի, որ հետո ընդունեմ հավիտենական կյանքը, ինքը ինչ կաներ, եթե իր մեջ լիներ հավատքը, ինքը կփարվեր, չէ, այն կնոջ նման, մեղավորա, ինչա, կփաթաթվեր ու արցունքներով կթրջեր իր ոտները, չէ, կգրկեր, կասեր այլևս ուզում եմ սրանից հետո քո հետ լինել։ Ինչ եք կարծում, կմերժեր Հիսուսը։ Սիրելի եղբայրներ, քույրեր, տեսեք ինչ է ասում, այդտեղ Հիսուսը աշակերտներին ասում է, սա մարդկանց կողմանից անկարելի բան է, բայց Աստծո կողմից ամեն բան կարելի է։ Սիրելի եղբայրներ, քույրեր, ուրեմն մենք բախվելու ենք մի այնպիսի բանի հետ, որ մարդու կողմից անկարելի է։ Մեր այդ խոսակցությունները, մեր այդ հավատքը, որ էլ ինչ անեմ, որ համապատասխանեմ եւ երկնքի արքայությունը հավիտենական կյանքը ընդունեմ, այդ եմը մեր խոսակցության այդ վերջի, այդ բարերի վերջից դուրս է գալու։ Մեր այդ ինչ անեմը դառնալու է Տեր Աստված, դու խաչվեցիր մեզ համար, դու տվեցիր ինձ, դրա համար ես ունեմ։ Եվ փառաբանությունն ու փառքն ու պատիվը գնալու է Հորը, Աստծուն, սիրելի եղբայրներ, քույրեր, որ որոշեց եւ արեց, որ ասեց, խոստացավ եւ տվեց մեզ, սիրելի եղբայրներ, քույրեր։ Սրա համար փառք իրան։ Սիրելի եղբայրներ, քույրեր, այն սամարացի կնոջը Հիսուսը հանդես եկավ որպես ջուր ուզող, չէ՞, բայց իրականում ասում է, եթե միայն գիտնայիր, թե ով է քեզանից ջուր ուզում, դու ինքդ նրանից կխնդրեիր եւ ինքը քեզ կյանքի ջրից կտար, որ խմեիր, այլևս պիտի չծարավեիր։ Ճիշտ է, սկզբից չի հասկանում այդ կինը, բայց հետո Աստված բացում է, չէ՞, այդ ամեն ինչը։ Սիրելի եղբայրներ, քույրեր, տեսեք, շատ կարևոր է մեր ու Աստծու հարաբերությունների հիմքում ինչն է ընկած, ինչ անեմը համապատասխանեմ սրբության կանոններին, համապատասխանեմ նորմերի, որով Աստված ինձ կտեսնի, սա գիտեք ինչի է նման։ Մենք ուղղակի սա մեր բնությունից է գալի, մենք սովոր ենք այտենց, որ գնում ենք շուկա, ինչ ենք անում, նայում ենք, ասենք խնձոր պետք է առնենք, նայում ենք, որ խնձորը առնենք, որ խփած չլինի, ծակ չլինի, եսի սիրունը լինի, համուվը լինի, ջրալի լինի, չէ, բոլոր բաները նայում ենք, չէ։ Այն ծախողները ինչ են անում, հիմի առնող կա ու ծախող կա, ծախողներն էլ որպեսի հաճեցնեն առնողին, ինչ են, բռնում փայլաստում են այդ խնձորները, են կարմին են, լավերը դնում են ամենավերևը, չէ, սիրելի եղբայրներ, քույրեր։ Տես չի, մենք անընդհատ առնչվում ենք այս բանի հետ, սիրելի եղբայրներ, քույրեր, տեսնում ա լավը, նոր առնում ա, չէ, սիրելի եղբայրներ, քույրեր, այս դեպքում ճիշտ հակառակն է։ Ասում են նա մեզ այս աշխարհի անարգներին, հետիններին, ամենահետիններին ընտրեց, որպեսզի ինչ անի, ամոթով անի նրանց, ովքեր իրենց բանը կկարծեն, սա ինչ է նշանակում, սիրելի եղբայրներ, քույրեր, մեզ թվում էր, թե որ մենք մի բան ենք մեզանից ներկայացնում, հոգևոր արժեքներով թեկուզ, Աստված պետք է նայի այդ բանին, սա մոլորություն է, սիրելի եղբայրներ, քույրեր,
Այս մոլորության մեջ քանի անգամ եմ ես աղոթք արել, սիրելի եղբայրներ, քույրեր, որ Աստված նայի ինձ։ Գիտեք ինչ, որ հրեշտակը անցնում էր Իսրայելի ու Եգիպտոսի ժողովրդի մեջով, որ հրամանը կատարի սատկեցնի բոլորին, ինքը նայում էր մենակ մի հատ նշանի, սիրելի եղբայրներ, քույրեր, ում տան վրա որ կար են գառնուկի արյունը, այդ տան կողքով էր անցնում եւ չէր հարվածում։ Այդ տունն էր ողորմություն գտնում, որի դռան սեմի վրա արյունը կար, ոչ թե մեջի ապրողները, ասենք, համալսարան ավարտած էին կամ ինչ-որ եսիմ ինչ-որ նորմաների էին համապատասխանում։ Սիրելի եղբայրներ, քույրեր, մենք մեզ պլպլացնում ենք, մեզ ջրալի ենք ուզում ցույց տալ Աստծո առաջ, որպեսզի Աստված մեր աղոթքը լսի։ Մենք որ մտածում ենք մեր աղոթքը չի լսի, գնում ենք մի հատ այդպես ջրալի ու փայլուն մեկի մոտ, ասում ենք դու աղոթի իմ համար, որ Աստված քուզենը լսի ինձի ողորմություն անի։ Մեր հասկացողությունը, մեր հավատը, մեր մտածողությունը դեռ չի մաքրվել, սիրելի եղբայրներ, քույրեր։ Պետք է մաքրվի ինչից։ Հիսուսը որ մտավ տաճար, ինչ արեց, սիրելի եղբայրներ, քույրեր։ Փեդը վերցրեց ու սկսեց քշել ում առևտրականներին, չէ՞։ Հիմի մեր հարաբերությունների մեջից, սիրելի եղբայրներ, քույրեր, Աստծու հետ հարաբերությունների մեջից, այդ առևտուրը պետք է մաքրվի, որպես մի հատ կեղտ հանվի, շպրտվի դուրս։ Եվ մնա միայն ինչը, Աստծու կամքը եւ ողորմությունը, որ ինքը կամքը հայտնել եւ ողորմությունը արել ու մեզ փրկել է, սիրելի եղբայրներ, քույրեր, մեզ սիրել է հավիտենական սիրով, անծնունդ սիրով, սիրելի եղբայրներ, քույրեր, իր սերը իր ներսում հավիտենական է եղել, իր սերը չի ծնվել մեր արժանինքներից, սիրելի եղբայրներ, քույրեր։ Մենք սրանով, որ մտածում ենք, թե այսօր մեզ ճիշտ պահենք, հավատացյալի պես պահենք, բան անենք, խախտումներ չանենք, որ Աստված նայի մեր աղոթքին, ոնց որ գիտեք ինչ ասենք, ոնց որ մենք ուզենանք Աստծուն օգնենք, որ Աստված մեզ սիրի։ Սրանով մենք մեր ներսում իրականում արհամարում ենք, մերժում ենք Աստծուն, սիրելի եղբայրներ, քույրեր, մենք Աստծու զոհը ոնց որ չտեսնենք, արհամարենք։ Մեզ թվում է, թե մենք չենք հավատում, որ հավիտենական է Աստված, իր սերը։ Մեզ թվում է, թե Աստծու սերը ծնունդ է մեր բարի գործերից։ Այտենց կարա մենակ մեր պատկերացրած կուռքերը լինեն, սիրելի եղբայրներ, քույրեր, բայց ոչ Աստված։ Աստված մերժում է։ Աստված անհավատության մեջ բոլորին մերժեց, որպեսզի բոլորին ողորմություն անի, սիրելի եղբայրներ, քույրեր։ Ուրեմն այդ անհավատության մեջ բոլորը մերժված են, բայց սա ինչի համար է, որպեսզի բոլորին էլ Աստված ողորմություն անի։ Սիրելի եղբայրներ, քույրեր, ես ուզում եմ, որ իմ երեխեքը շատ օրինակելի լինեն, դպրոցում լավ սովորեն, իրանց վրա, ասենք, վարքի բանով բողոք բան չգա։ Ես ուզում եմ, որ իրանք բոյով բուսաթով լինեն, ֆիզիկականն էլ տեղը լինի, որ ասենք, թեկուզ շախմատ խաղա մեկի հետ կրի, ասենք, ծնողն եմ, ուզում եմ իմ երեխեն լավ է լինի, էլի, ասենք, այնպես բան չունենա, թերություն չունենա, վազքի մրցումը լինի, այդտեղ առաջատարը լինի, ասենք, բոլոր բաների մեջ, լավ բաների մեջ ես ուզում եմ ինքը լավն լինի։ Ասենք, դաստիարակված լինի, մեծին լեզու չդարձնի, մի խոսքով, պատկերացրեք, մենք մեր համար այդպես մի կերպար սարքում ենք, չէ՞ մեր երեխեքի համար։ Բայց հիմա ես նայում եմ, ասենք, գնացել եմ երեխու դասարան, հիմա այնտեղ երեխեք կան, շատ ավելի կարգապահ, շատ ավելի խելացի, դասը ավելի լավ են սովորել, մեծերի նկատմամբ ավելի բան են, ասենք, հելնես այդ տարբեր միջավայրներում նայես այդ երեխեքին, ասենք, այնտեղ դրսում խաղալուց ավելի վարժ են, ավելի ֆիզիկապես պատրաստված են, բայց սիրելի եղբայրներ, քույրեր, մի հատ հարց եմ ուզում տամ ձեզ, այդ հարց չէ էլի ըստ էության, որ նայում ենք այդ երեխեքին, այն ավելի դաստիարակվածը, որ ուրիշ երեխեն է։ Մենք իրան ոնց ենք նայում, որ հանկարծ իմ երեխենը չկայանա վազի հետևից հաստի ընկնի, ասենք, այդ վաղ սիրտդ ինչ է ալնում։
սիրտդ գցում է, դու վազում ես երեխուդ բանանես, դու քո երեխու վրա թեպետ ինքը այդ պահին բան չի, չէ, դու ուզում ես որ լավ լինի, որ բոլոր օրենքները կատարի, բան, բայց եթե անգամ դա այդպես էլ չի, դա չի փոխում քո հայրական սերը իր նկատմամբ, չէ։ Դու կարաս կանչես խաղալ սովորացնես, ֆիզիկական պատրաստությունը լավացնես, դասերը նստես հետը բանանես, որ լավը ինքը իրան առաջ տանես, բայց սիրելի եղբայրներ, քույրեր, սա չի հարաբերությունների հիմքը։ Քո երեխան եթե լավ մաթեմատիկա չիմացավ, տնից դուրս չես անի։ Սա ծառայի հոգեբանությունն է, սիրելի եղբայրներ, քույրեր։ Եվ այն էլ որ քոնը չի, նա ինչքան էլ մաթեմատիկա իմանա, շախմատ խաղալ իմանա, ֆիզիկական պատրաստված լինի, երբեք նա չի կոչվի իմ ազգանունով, նա իմը չի լինի։ Սիրելի եղբայրներ, քույրեր, մենք պետք է չշփոթենք։ Նիկոդեմոսն էլ եկավ այդ հարցով, ինչ անեմ, չէ՞։ Ինչպես կլինի, որ երկնքի արքայությունը ժառանգեմ, ասավ քեզի ինչ հա պետք։ Քեզի պետք է վերստին ծնվել։ Այդ բանը մարդու համար անհնարին բան է, սիրելի եղբայրներ, քույրեր, սա մարդու բան չի, Աստված է այս բանը տալիս մեզ, սիրելի եղբայրներ, քույրեր, ուրեմն, երբ որ Աստված է տալիս, մենք նայում ենք տվողին, աղոթք ենք անում և հետո փառավորում ենք նրա անունը, որ լսեց մեզ, մեր աղոթքը և մեզ պատասխան տվեց, շատ պարզ է լինում մեր և Աստծու հարաբերությունները և սրանից հետո, սիրելի եղբայրներ, քույրեր, մեր ներսից անհանգստություններն ու վախերը ցրվում են, հոդս են ցնդում։ Տեսեք, եթե մենք միտեղ աշխատում ենք, ասենք բանա, լավ այն խմորեղեն թխող կին է, ասենք թե, ինքը ինչ-որ գաղտնի բաներ գիտի, որ ասենք ինչը ինչի հետ խառնի, որ շատ համով խմորեղեն լինի, այդ ֆիրմայի խմորեղենն է, ընտիր ծախվում է, հիմի այդ վարպետ կինը, այդ մասնագետը, որ մտածում է, ասենք, ոնց անի, որ վաղնել աշխատանք ունենա, այդ իր ունեցածը ասում է պինդ բռնեմ, չէ, նենց ավելի շլիֆով կանեմ, լավացնեմ, բանանեմ, հանկարծ այն կողքինից չտենա ոնց ինչ եմ խառնում, չէ, որովհետև եթե երկրորդն էլ լինի այդպիսին, մի օր կարող է ինքը բանը մի քիչ բան ունենա, իրան հանեն նրան ընդունեն, չէ, փոխարինելի չլինի ինքը հանկարծ։ Ու ստեղ ինչ կա, ասենք ամեն կերպ ինքը ուզում է լավը լինի, որ ասենք այդ իր տնօրենը իրան տեսնի որպես արժեքավոր, որ հանկարծ իրան դուրս չանեն, ինքը վստահություն ունենա։ Հիմի այս աշխատողի վստահությունը ինչի վրա է, սիրելի եղբայրներ, քույրեր, ես էլ բանանենք ու աղոթք անենք, ինչի վրա է նրա վստահությունը։ Տնօրենի հետ ոչ մի կապ չունի, չէ, իր վստահությունը, ում հետ կապ ունի, իր այդ արժանիքի, չէ, որ ավելի խորանանք։ Հիմա մենք կարանք հավիտենական արժանիք ունենանք, հավիտյան վճարունակ արժանիք, որպեսզի մենք հավիտենական կյանք ժառանգենք։ Կամ եթե անգամ այդ աշխատողը այդտեղ էլի մնում է, բայց իրա ու այդ տնօրենի կապը ինչ կապ է, սիրելի եղբայրներ, քույրեր, անունը ինչ դնենք սրա, առև տուր, ես ունեմ մի հատ ինչ-որ բան, քեզ էլ էդի պետք է, դու էլ դրա համար ինձի վճարում ես։ Ճիշտ է։ Սիրելի եղբայրներ, քույրեր, Աստված պաշտությունը սրա հետ ոչ մի կապ չունի։ Մեր եւ Աստծու հարաբերությունների մեջից սա պետք է դուրս թռնի։ Ինչպես կարող է դուրս թռնել սա։ Հələ մի օր որ գա տնօրենը փաթաթվի այդ աշխատողին ու ասի ես չէի իմացել դու իմ աղջիկն ես։ Պատկերը լրիվ կփոխվի, չէ՞։ Պատկերը լրիվ կփոխվի։ Այդ աղջիկը կսկսի սաղին սովորացնել այդ իր իմացածը առանց վախի, որ իր հոր տունը ավելի մեծ թափով բանանի, չէ՞։ Իր ձեռից կընկնի այդ իր խաղաքարտերի այդ կոզրները, որ տենց ասում են, չէ՞, կոզր են ասում ինչ։ Իր այդ խաղաքարտերը լրիվ ցած կդրվի, իրան մի հատ բան, միայն մեկ բան, որ այդ իր տնօրենը իր հայրն է։ Սիրելի եղբայրներ, քույրեր, Հիսուս Քրիստոսը եկավ մեզ հայտարարեց, որ Աստված հայր է, սիրող հայր, եւ ստեղ ամեն ինչ ցած է անգնում, սիրելի եղբայրներ, քույրեր։
Ամեն մի վախ, անհանգստություն, բավաղը ոնց կլինի, այդ ամեն ինչը հավաքվում է, մի հատ որպես զիբիլ շպրտվում է, ու մեզ մնում է միայն փառավորել նրա պատվական անունը, որ ինքը արյան գին տվեց մեր համար, սիրելի եղբայրներ քույրեր։ Այդ խոսքը մենակ խոսք չեղավ, այլ ապացույց եղավ մեզի, սիրելի եղբայրներ քույրեր։ Այդ խոսքը հազարու մի տեղ իր ապացույցներն ունի, եւ վերջնական իր խոսքը, որ իր որդիով ասեց մեզի, սիրելի եղբայրներ քույրեր, դա խաչի վրա արած իր գործն է, որ ասեց ամեն բան կատարվեցավ։ Բան չկա, այ սիրելի երիտասարդ կամ տարիքով մարդ, որ դու անես, որպիսի ընդունես արքայությունը, ընդունես հավիտենական կյանքը։ Աստված բերել է, տալիս է քեզ ում մեզ հետիններիս, մեզ անարգներիս, ամենաանարգներիս, ամենահետիններիս, մեզ հիվանդներիս։ Սիրելի եղբայրներ քույրեր, եթե ես այսօր մի հատ խնձոր եմ, որը որ կիսով չափ փչացած է, մի կողմը խփված է, մի կողմն է ворտնակեր է, բայց այն մի կողմը կարելի է կտրտել, հանել մի հատ մաքուր մաս, որը կարելի է օգտագործել։ Եթե ես դեռ իմ մեջ մտածում եմ, որ կեսս փչացած է, բայց մի բան ունեմ ձեռնտու լինելու Աստծուն։ Սիրելի եղբայրներ քույրեր, նորից չի կայանում այդ հանդիպումը, չի կայանում։ Մինչև որ ես ինձ տեսնեմ բոլորովին անպիտան, բոլորովին, ոտքի ծայրից մինչև գլխի ծայրը անպիտան, բոլորը խոտորվեցին, մեկտեղ անպիտան եղան, մեկը չկա, որ աղեկություն անի, մեկը չկա, որ Աստված փնտրի, անգամ Աստծուն փնտրելը չկա մեր մեջ, Աստված ինքը այցելություն արեց մեզ խավարի մեջ և մեզ փրկություն տվեց ձրիաբար, ոչ թե մեր արժանիքներից, սիրելի եղբայրներ քույրեր, սրա համար զորության առավելությունը Աստծուց է և փառքը իրան է հավիտյան, սիրելի եղբայրներ քույրեր։ Երբ որ ես ինձ կտեսնեմ այդ խնձորը, որը որ լրիվ արդեն փթած է, բանի պետք չի, այդ վաղ Աստծու խոսքը, որ ես ընտրում եմ, սա ոչ թե պլպլացրածը, սիրելի եղբայրներ քույրեր, մեր համար շատ զարմանալի կլինի, անբացատրելի կլինի մարդկային առումով, բայց Աստծու կողմից սա այսպես է, սիրելի եղբայրներ քույրեր, երբ որ հիվանդը գնում էր քահանայի մոտ իրան ցույց տալու բորոտության հիվանդը, երբ որ ասում էր թևի վրա նշանը լինի, հայտարարում էին անմաքուր, ուսի վրա նշանը լինի, մարմնի կեսը բորոտության մեջ լինի, հայտարարում էին բորոտ իրան և առանձնացնում էին ժողովրդից, բայց երբ որ մի հատ պահ կար, սիրելի եղբայրներ քույրեր, երբ որ քահանային մոտենար և տեսներ, որ ամբողջությամբ բորոտության հիվանդության մեջ է, ամբողջությամբ ոչ մի տեղ մաքուր չկա, այդ ժամանակ քահանան նրան հայտարարում էր մաքուր, սիրելի եղբայրներ քույրեր, հիմա եկեք մենք աղոթք անենք մեր Աստծու առաջ և ուշադրություն դարձնելով մեր հարաբերությունների հիմքին, այսօր թող այդ հիմքը շարժվի, մեր մարդկային արժանիքները զիջեն և մեր հարաբերությունների հիմքը մնա միայն Հիսուս Քրիստոսը, մեր Հայր Աստծու հետ շփման մեջ, այսինքն մեր Հոր Աստծու, Հայր Աստծու սերը և նրա ողորմությունը, աղոթք